Հայաստանի Հանրապետությունը դարձել է Նիկոլ Փաշինյանի քմահաճույքների, հակասահմանադրական կապրիզների պատանդը։ Կարևորը, որ Փաշինյանը կամ նրա արքունիքից ինչ-որ մեկը ձևը գտնի։ Իսկ այդ ձևը գտնվում է պետականության, մեր շահերի հաշվին։ Նիկոլ Փաշինյանի ձևը հակապետական խուլիգանությունն է։ Որպեսզի դա կանխենք, սիրելի հայրենակիցներ, 2026-ի խորհրդարանական ընտրությունները պատեհ առիթ են։ Պիտի մենք մեր արժանապատվությամբ առնենք Նիկոլ Փաշինյանի ձև գտնելու դեմը, նրան հեռացնենք իշխանությունից։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ցանկացած պարագայում սպառված է և մի օր հեռանալու է։ Եթե անենք դա ընտրությունների ճանապարհով, զարգացումները անցնցում կլինեն։ Եթե նրան թույլ տանք ձև գտնի և կեղծի ընտրությունները, միևնույնն է, ամիսներ անց նա հեռանալու է, նրա անփառունակ իշխանությունը հեռանալու է, բայց դա, վախենամ, լինի ցնցումների ճանապարհով։